Բարի երեկո։ Օթերևութաբանները զգուշացնում են ուլտրամանուշակագույն ճառագայթման ինտենսիվությունը սպասվում է նորմայից բարձր։ Խորհուրդ է տրվում ժամը 11-ից 17 ընկած ժամանակահատվածում խուսափել արևի ճառագայթներից։ Օգոստոսի 11-ից 15-ը մարզերից գալի մասում կանխատեսվում է անձրև, ամպրոպ, որոշ հատվածներում նաև կարկուտ։ Քամին հարավ-արևմտյանը 3-ից 8 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ կարող է հասնել մինչև 25 մետր վարկյանի։ Օդի ջերմաստիճանն օգոստոսի 11-ից 12-ը կնվազի 3-ից 5 նիշով։ Ծանոթանանք օգոստոսի 11-ին մարզերում սպասվող եղանակին, եւ այսպես Շիրակում գիշերը սպասվում է 11-ից 15 ցերեկային ժամերին 20-ից 24 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռներում գիշերը դարձյալ 12-ից 15, ցերեկային ժամերին 20-ից 24։ Կոտայքի նախալեռներում գիշերը սպասվում է 17-ից 20, ցերեկային ժամերին 30-ից 33 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 13-ից 18, ցերեկային ժամերին 21-ից 26։ Լոռիում գիշերը կդիտվի 11-ից 16, ցերեկային ժամերին 21-ից 26 աստիճան։ Տավուշում գիշերը սպասվում է 17-ից 20, ցերեկային ժամերին 25-ից 30։ Արագածոտնի լեռներում գիշերը սպասվում է 13-ից 18, ցերեկային ժամերին 20-ից 24։ Արագածոտնի նախալեռներում գիշերային ժամերին սպասվում է 16-ից 19, ցերեկը 30-ից 33 աստիճան տաքություն։ Արարատում գիշերը սպասվում է 17-ից 22, ցերեկային ժամերին 31-ից 33։ Արմավիրում գիշերը նույնպես 17-ից 22, ցերեկային ժամերին 31-ից 33 աստիճան։ Վայոցձորի լեռներում գիշերը սպասվում է 13-ից 18, ցերեկային ժամերին 20-ից 24։ Վայոցձորի նախալեռներում գիշերը սպասվում է 17-ից 22, ցերեկային ժամերին 31-ից 33 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը սպասվում է 13-ից 18, ցերեկային ժամերին 29-ից 32։ Սյունիքի նախալեռներում գիշերը սպասվում է 9-ից 14, ցերեկային ժամերին 22-ից 26 աստիճան տաքություն։ Արցախի հովտային և նախալեռնային գոտիներում սպասվում է ջերմաստիճանի նվազում և տեղումներ։ Գիշերը 8-ից 18, ցերեկային ժամերին 22-ից 32 աստիճան տաքություն։ Արևածագ Ստեփանակերտում օգոստոսի 11-ին կդիտվի ժամը 6:01, մայրամուտը 19:54 րոպեին, ցերեկվա տևողությունը 13:53 րոպե։ Մայրաքաղաքում վաղը կգրանցվի առանձնատեղումների եղանակ, գիշերը սպասվում է 19-ից 21, ցերեկային ժամերին 31-ից 33 աստիճան տաքություն։ Օդի հարաբերական խոնավությունը մոտ 40%։ Արևածագը Երևանում օգոստոսի 11-ին կդիտվի 6:10, մայրամուտը 20:04 րոպեին, ցերեկվա տևողությունը 13:54 րոպե։ Եղանակը փոխել հնարավոր չէ, բայց կարելի է դրա մասին նախապես տեղեկացված լինել։ Տաղավարում Ալիս Մելիքսեթյանը, կհանդիպենք վաղը։ Մաղթում եմ արդյունավետ աշխատանքային շաբաթ։